Ողջունում եմ բոլորին։ Այսօր ես պատվերներ եմ ստացել Թեմուից։ Կներեք, սիրելիներս, այսօր ես մի քիչ վատառողջ եմ։ Հիմա ես արդեն բացել եմ, տեսնել եմ, ինչ կա մեջը։ Ուզում եմ ձեզ հետ կիսվեմ իմ պատվերներով։ Մի քանի ապրանք է, շատ չեմ պատվիրել, մյուսը մի քանի օրից կգա։ Այսքանը, դե ինչ, սկսենք։ Ես պատվիրել եմ տղամարդու, մի րոպե, տղամարդու հագուստ, սվիտեր, սև գույնի, մի րոպե, այսպես ցույց տամ, երկար, ասեմ, որ որակը լավն է, վատը չէ, ինձ դուր եկավ, միջին հաստության որակ է, խնդրեմ, այսպես ներքևը, այստեղ մանժետով ձեռքի հատվածը, չափսը ես պատվիրել եմ L-ը։ Փորձենք, տեսնենք ինչպես կստացվի։ Ինձ թվում է ոչ մեծ կլինի, ոչ էլ փոքր։ Հաջորդը պատվիրել եմ տղայիս համար մանկական հողաթափեր։ Այսպես տոպրակը կբերեք, մի քիչ աղմկում ենք, այսպես բաներ եմ դրել մեջը, որ չդեֆորմացվի։ Խնդրեմ, այսպիսի մանկական հողաթափեր եմ պատվիրել, շատ լավն է, ես կգնահատեմ 10-ից 10, իմիջիայլոց տղամարդու սվիտերը կգնահատեմ 10-ից 9։ Ես այստեղ պատվիրել եմ, չգիտեմ ձեզ երևում է, թե չէ, այսպես անեմ, որ երևա, խնդրեմ, պատվիրել եմ, մի րոպե, հեսա ասեմ, չափը 150 միլիմետր։ Ես պատվիրել եմ 2-ից 3 տարեկանի համար, որակը շատ լավն է, ինքը մի քիչ կոշտ է, տակի հատվածը, այստեղ ներսի հատվածը, ներբանների հատվածը, փափուկ է շատ, շատ լավն է, որակը ընտիր, 10-ից 10 կգնահատեմ, մի բան էլ ավել, դաժե հաջորդը, այստեղ մի րոպե բոլորը հանեմ, որ շատ աղմուկ չլինի։ Ես այստեղ պատվիրել եմ տղամարդու ներքնազգեստ, մի հատ, խնդրեմ, չափը ես պատվիրել եմ, մի րոպե, հեսա ասեմ, XL-ը։ Որակը շատ լավն է, ես կգնահատեմ 10-ից 8 դաժե։ Այստեղ պատվիրել եմ էլի նույնպես տղամարդու ներքնաշոր, 3 հատ մայկաներ։ Այստեղ որակը ասեմ, որ էլաստիկ է, բամբակյա չէ։ Չափը M-ը, երեքն էլ M-ն է, սպիտակ գույնի։ Մի րոպե, հիմա ցույց տամ ձեզ։ Խնդրեմ, ինքը սպիտակ գույնի սովորական մայկա է, կարող է առանձին հագնել, կարող եք տակից հագնել, ինչպես որ ձեզ հարմար է։ Հետևի մասը այսպես։ Վատը չէ։ Որակի մասին վատը չէ, 10-ից 9 կգնահատեմ։ Մի րոպե, սա այստեղ դնեմ։ Նաև պատվիրել եմ 4 հատ բարձի երեսներ։ Ոյ, շատ սիրուն է, երեխեք։ Ինքը իրականում ավելի սիրուն է, քան նկարով։ Չափը 50-ը 50-ի։ Խնդրեմ, այսպես։ Ոյ, շատ սիրուն է։ Մի րոպե, գույները հեսա ցույց տամ ձեզ առանձին, առանձին։ Սա այս նկարն է։ Ինքը այստեղ ցեպով է, փականով, շատ, ոյ, շատ լավն է։ շատ որակով է, շատ, շատ, շատ։ Մի խոսքով ընտիր է։ Կպատվիրեմ էլի։ Կգնահատեմ 10-ից 10, եթե ոչ ավել։ Հա, մոռացա ցույց տամ, հետևի մասը ինքը լրիվ սպիտակ է։ Խնդրեմ, լրիվ սպիտակ է։ Իսկ այս հատվածը, սա ծաղիկներ է, սա գրած է, շատ լավն է, շատ ընտիր են։ Ես պատկերացնում էի, որ սա էլ, մյուսն է, էս էլ չորրորդը, ես պատկերացնում էի, որ մի քիչ փոքր կգա, բայց չափսերը շատ լավն է։ Ինչպես որ նշված է, այդպես էլ եկել է։ Շատ լավն է, ինքը այստեղ փական ունի, մի րոպե, հեսա ցույց տամ։ Խնդրեմ, ինքը փական ունի։ Ներսի հատվածը շատ, շատ լավ իմիջիայլոց կարած է։ Մի րոպե ֆիքսվի։ Չէ, շատ լավն է։ Շատ որակով ապրանք է։ Կգնահատեմ 10-ից 1000։ Շատ լավն է, շատ ընտիր ապրանքներ են։ Այսքանն էին իմ ապրանքները, սիրելիներս, այսքան էին իմ պատվերները։ Հուսով եմ, որ հավանեցիք տեսանյութը։ Չմոռանաք հավանել տեսանյութս, բաժանորդագրվել իմ ալիքին, որպեսզի բաց չթողնաք, բաց չթողնեք հաջորդ տեսանյութերը։ Այսօր այսքանն է, կհանդիպենք առայժմ։